Անկան կարոզարշավի շրջանակներում Հայաստանի դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչները ղեկավար Արամ Սարգսյանի գլխավորությամբ այսօր հանդիպում են ունեցել Շիրակի մարզի Ազատան համայնքի բնակիչների հետ։ Դեմքուսի ղեկավարը հավաքվածներին ներկայացրել է իրենց կուսակցության ծրագիրը, որով նախատեսում են մի շարք բարեփոխումներ իրականացնել երկրում։ Գյուղաբնակներից շատ քչերն էին ներկա հանդիպմանը, ինչը դեմքուսի ղեկավարի կարծիքով պայմանավորված է այն հանգամանքով, որ գյուղացիները զբաղված են գյուղատնտեսական աշխատանքներով և հանդիպումների գալ չեն կարող։ Մեր լրատվողային հարցին տեղ խորհրդարան անցնելու դեպքում դեմքուսը համագործակցի արդյոք այլ քաղաքական ուժերի հետ, Արամ Սարգսյանը չի բացառել։ Այո, հնարավոր է միայն այն քաղաքական ուժերի հետ, որոնք մեր ծրագրի հիմնարար սկզբունքները կընդունեն և մենք կարողանանք ձևավորել ընդհանուր ծրագիր։ Մենք հիմա աշխատում ենք անհատ-անհատ մարդկանց հետ, ովքեր ընդունում են մեր ծրագիրը, ովքեր հաստատ արդեն որոշել են, որ այո, ձայն են տալու դեմոկրատական կուսակցության։ Երբ որ դուք տեսնում եք իբր թե մի քանի հարյուր ժավոր կամ հազար մարդ հավաքված այս կամ այն քաղաքական ուժի հրավիրով, ապա հաշվի առեք, որ դա հիմնականում պարտադրանք է կամ Երևանից ավտոբուսներով եւ այլն դուք ինքներդ վկայ եք երևի որպես լրագրողներ, թե ինչպես են իրենց հետևից մի ամբողջ շքերթով գալիս։ Մենք ավելի գերադասում ենք, ասում եմ, մարդկանց հետ առանձին-առանձին խոսել։